Դեկտեմբերի 1-ի լուրերի թողարկումն է անկյուն գումարած 3 հեռուստաընկերության եթերում, ես Վոլոդիա Հովսեփյանն եմ, բարի երեկո։ Թշնամին նորից կրակել է հայկական դիրքերի վրա գործածել տարբեր տրամաչափի զինատեսակներ, հայտնել է պաշտպանության նախարարությունը։ Կոտայքի մարզի Ջրաբեր գյուղի տարածքում B-55 տիպի օդանավն ընկել է և բռնկվել, դեպքի վայրում աշխատել են փրկարարական խմբեր, հայտնաբերվել է 2 այրված D։ Շարունակում ենք թողարկումը, Հայանտարի Թումանյանի անտարտտեսություն մասնաճյուղի տնօրենը ձերբակալվել է տարբեր չափերի 47,000, 117,000, 165,000, 240,000 դրամ կաշառք ստանալու և պաշտոնիական կեղծիքի մեղադրանքով հայտնել է հակակոռուպցիոն կոմիտեն, նրա հետ ևս 2 անձ է ձերբակալվել, ինչ նոր հանգամանքներ են Երևան եկել, մանրամասները Մերի Կոլոլյանի ռեպորտաժում։ Օրեր առաջ հակակոռուպցիոն կոմիտեն հայտարարեց հերթական բացահայտման ու ձերբակալման մասին։ Մասնավորապես Հայանտարտ ՊՕԱԳ-ի Թումանյան անտարտտեսության մասնաճյուղի տնօրենն ու ևս 2 անձ ձերբակալված են։ Ըստ հրապարակման Թումանյանի անտարտտեսություն մասնաճյուղի տնօրենը 2021 թվականի ընթացքում Թումանյանի անտարտտեսությունից մթերված փայտանյութը վաճառելով տարբեր անձանց նրանցից ստացել է կաշառք և կատարել պաշտոնյական կեղծիք։ Անտարտտեսության մասնաճյուղում բնականոն աշխատանքը շարունակվում է։ Մեզ հետ հեռախոսազրույցում նշեց ձերբակալված Կամող Արագյոզյանի պարտականությունները ժամանակավորապես կատարող ավագ անտարապետ Արտեմ Անթանեսյանը։ Մեր տնօրենը ժողովի պետք է լիներ Հայանտարում։ Եկել ենք աշխատանքի, նոր օրվա մեջ արդեն մամուլից այդ սայտերի ծնացել ենք։ Չենք կարող ասենք, թե ինչ կատարվել, ոչ կատարվել, չենք կարող ասել։ Իհարկե, եթե նման դեպք է, դա պատշաճ չի, բայց ինչ իմանանք։ Ջիլիզայի անտարտտեսությունում էլ դեպքի մասին մամուլի հրապարակումներից են տեղեկացել։ Չեմ կարող ինչ-որ գնահատական տալ, գնահատական կարող եմ երևույթին տալ, եթե կա նման բան, իհարկե ցավ է, որ նման երևույթներ կա, բայց մնացած ինձ թվում է իրավապահ մարմինները ճիշտ կլինի, որ և գնահատական տան, և հիմնավորումների տեսանկյունից իմ իմացած ընդամենը լրատվամիջոցներից է։ Տարվա ընթացքում Ջիլիզայի անտարտտեսությունում արձանագրվել է ապօրինի ծառահատման 4 դեպք։ Դեռևս չի հանդիպել քաղաքացի, ով ապօրինի ծառահատումը իրականացել ու դա պայմանավորված լինի թեկուզ վառելափայտի, իր ընտանիքում վառելափայտի պակասությունից կամ մյուսմից։ Հիմնականում վաճառք իրականացնողներն են։ Խնդիրը ստեղ ունենք տեխնիկական հագեցվածության և գիշերային ժամերին ոչ պատշաճ հսկողության, ինքը մի քիչ և օրենսդրական խնդիրներ և ռեսուրսների խնդիրներ է։ Չնայած աղմկահարույց բացահայտումներին, բնականոն աշխատանքը շարունակվում է, վստահեցնում են Ջիլիզայի անտարտտեսությունում։ Այժմ ակտիվ ընթացքի մեջ է թափուկ վառելափայտի տրամադրման գործընթացը և մինչ այժմ տրամադրվել է 3000 խորանարդ մետր թափուկ վառելափայտ։ Իսկ նոյեմբերի 28-ի Թումանյանի անտարտտեսություն մասնաճյուղի տնօրենի և ևս 2 անձի ձերբակալման մասով նախաքննությունը դեռ շարունակվում է։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Հալավերդու քաղաքային թատրոնն 8 ամիս աշխատելու փոխարեն հանդիսատեսին կներկայանա 10 ամիս Վալեքս խմբի օժանդակությամբ։ Թատրոնի կոլեկտիվն այսուհետև ավելի մեծ ոգևորությամբ կաշխատի նոր ծիլերն արդեն գցել է և անակնկալներ պատրաստել նաև փոքրիկների համար։ Լուսինե Փարսադանյանն է պատմում։ 10 թակուշակին հրավիրեցինք։ Այս տարի Ալավերդու քաղաքային թատրոնի 4 ամսյա հարկադիր արձակուրդը կկրճատվի 2 ամսով։ Վալեքս խումբը առաջիկա տարիներին կաջակցի թատրոնի դերասանների աշխատանքային պայմանագիրը ևս 2 ամսով երկարացնելու և աշխատավարձ վճարելու հարցում։ Քաղաքային թատրոնն էլ, որ տարիներ շարունակ աշխատել ու վարձատրվել է տարվա միայն 8 ամիսը, ձեռքերը ծալած չի նստում, ամանորյա ներկայացում են բեմադրում։ Մի պալատում ենք գտնվում, որտեղ որ ունենք թակավոր, թակուհիր, նրա խորհրդականը և ունեն իրենց խոհարարը, հենց այս խոհարարի որդի մասին էր, խոհարարի որդին, խոհարարը գտնվում է թակավորի պալատում, թակավորը դժգոհություններ, իր թակավորությունը չի զարգանում, իր թակավորությունը առաջընթաց չի ունենում և այսպես մեղադրում է խոհարարին։
Թատրոնի դերասանները այս ներկայացումը նաև 2016 թվականին են խաղացել։ Հիմա նոր գույներ, նոր շունչ են հաղորդել ու վստահ են Ալավերդի հանդիսատեսին դուր կգա։ Շատ դրամատրող, շատ ուրախ, շատ զվարճալի ներկայացում է։ Ներկայացումը բոլոր տարիքի համար է։ Ինչ վերաբերում է երկու ամսով դերասանների աշխատանքը երկարաձգելուն, ապա սա դերասաններին իսկապես ուրախություն է պարգևել։ Արթուր Սիմոնյանն ասում է, այսպես ասած, դերասանը ֆորմայից ընկնում է, 4 ամսվա դադարից հետո դժվարությամբ են ինտեգրվում գործին ու բեն բարձրանում։ Նորից գաս հասնես այն կետին, որտեղ որ դու աշնանը թողել էիր քեզ որպես դերասան, նորից հետո դրանից հետո հասնես նախ դրան, որ դրանից հետո նորից աճես, փորձես առաջ գնալ։ Ես շատ-շատ կարևոր է։ Դերասանը պիտի ընդմիջում ընդհանրապես չունենա։ Հիմա նման խնդրի առաջ չեն կանգնի, ավելի երկար աշխատելը նաև դերասանների ֆինանսական հարցերն է լուծում։ 4 ամիս չենք աշխատում, չենք իմանում որտեղից։ Դե թշակառուն մի քիչ ավելի կարողանում է, մասնակիցներ կան, որ թշակ հետ կապ չունեն, մենք ուրախ ենք, որ կարողանում ենք մեր ֆինանսական փոքր հարցեր լուծել և շատ երջանիկ ենք դրա համար։ Մենք էլ ուզում ենք, որ մեր աշխատանքով, մեր ուրախությունով, մեր ուրախությունը փոխենք փոքրիկներին։ Ալավերդու քաղաքային թատրոնի գեղարվեստական ղեկավար Հրաչյա Պապինյանի խոսքով հիմա քաղաքում նաև մշակութային կյանքը կակտիվանա։ Մյուս կողմից, տեսեք, մենք ընտրությունները նոր ավարտվեց, ստեղծել են նոր խոշոր համայնք, Ալավերդի համայնքը, որի մեջ մտնում են արդեն 27-28 բնակավայր։ Այդ բնակավայրերի կեսից ավելին ունեն դահլիճներ, ընդ որում կան դահլիճներ, որոնք նույնիսկ ջեռուցում են։ Ուստի ես կարծում եմ, թատրոնը այս ամանորի ներկայացումները կտանի նաև համայնքներ, որը ի դեպ մինչև շրջանների լուծարում է, հենց այդպես էլ կար։ Ալավերդու գեղարվեստական խմբերը պարտադիր պայմանով ամառային և աշնանային ամիսներին պարտադիր գնում էին այդ գյուղերում ելույթներ են ունենում, ինչը վերջին տարիներին թատրոնի առումով գրեթե չկա, ժողովրդների անսամբլը ասում են, որ պարբերաբար գնացել է։ Գեղարվեստական ղեկավարը հույս ունի, որի վերջո կլուծվի նաև մշակույթի կենտրոնի շենքի ջեռուցման հարցը։ Մշակույթի կենտրոնի տնօրենը խնդրով արդեն դիմել է համայնքի նոր ղեկավարին, հույս ունենալով, որ այն վերջապես լուծում կստանա։ Ըստ ինձ, գոնե իմ հասկանալով, դա մեծ ծախսերի հետ չի կապված, կարելի է 8-10 միլիոն դրամի սահմաններում մի դահլիճի ջեռուցման հարցը լուծել։ Սարարտի վերևի պալատի հարցը մի քիչ ավելի բարդ է, բայց դա էլ լուծելի է, եթե ոչ 10 միլիոնի, 15 միլիոնի սահմաններում կարող է լուծվել։ Օթորակիչներով կարելի է դահլիճները տաքացնել, որպեսզի մշակութային կյանքը կանգ չառնի։ Իսկ ամանորյա ներկայացումը նախատեսվում է Ալավերդի համայնքի երեխաների դատին հանձնել դեկտեմբերի 20-ին։ Լուսինե Փարսադենյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, Անգյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։ Շարունակում ենք թողարկումը։ Ֆրանսիայի ազգային ժողովը միաձայն ընդունել է Հայաստանին աջակցող և Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ առաջարկող բանաձև։ Բանաձևը կոչ է անում բոլոր հայ ռազմագերիների անհապաղ և առանց նախապայմանների ազատ արձակում և վերադարձ հայրենիք, առաջարկում է կառավարությանը դիտարկել անհատական պատժամիջոցների կիրառման հնարավորությունը Ադրբեջանի, Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ հարձակումների և օկուպացիայի շարունակման պարագայում, կոչ անում կառավարությանը շարունակել միջնորդական ջանքերի գործադրումը Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության անվտանգության խնդրի լուծման նպատակով համաձայն ազգային ժողովի 2020 թվականի թիվ 502 բանաձևի դրույթների, նշված բանաձևն ի դեպ առաջարկում է կառավարությանը ճանաչել Լեռնային Ղարաբաղը, բանաձևն առաջարկում է կառավարությանը դիտարկել Հայաստանի պաշտպանական կարողությունների ամրապնդման հնարավորությունը, կոչ է անում միջազգային կազմակերպություններին ձեռնարկել բոլոր միջոցները Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքներում հայկական մշակութային ու կրոնական ժառանգության պաշտպանության ուղղությամբ։ Բանաձևը ներկայացրել է ազգային ժողովի մեծամասնության իշխանական վերածնունդ խմբակցությունը։ Առանց պատասխանատվության արդարություն չկա, ԱՄՆ սենատում ևս պահանջել են պատասխանատվության ենթարկել Ադրբեջանին Հայաստանի դեմ ռազմական հանցագործությունների համար։ Շինթույլ տվություն ստանալու կամային երկարաձգելու տեղական Տուրքի դրույքաչափը 2-10 անգամ կբարձրանա, նախագիծը ներկայացրել է ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանը, նշել, որ նպատակը մի շարք անավարտ շինություններ ավարտին հասցնելու հարցում կարգապահության բարձրացումն է։ Գտնում ենք, որ այսօր այդ անավարտ շինություններն ավարտին չհասցնելու հիմնական պատճառներից մեկը շինթույլ տվության տեղական Տուրքի դրույքաչափերի շատ ցածր լինելն է։ Առաջարկում ենք այդ Տուրքի դրույքաչափը բարձրացնել՝ տարբերակելով ըստ գոտիների։
այդ բարձրացումը կարող է կազմել 2-ից մինչև 10 անգամ, այսինքն Երևանի առաջինից 4-րդ գոտիներում շինարարական թույլտվություն ստանալու համար 5000 քառակուսի կիլոմետր շինություն կառուցելու դեպքում թույլտվություն ստանալու համար տեղական տույքի Թուրքիի դրույքաչափը կկազմի ոչ թե 500,000 դրամ, այլ 5 միլիոն դրամ, ասել է Խաչատրյանը։ Սպառողների համար էլեկտրաէներգիայի սակագների վերանայման գործընթացն սկսվել է, նշել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Գարեգին Բաղրամյանը, մեջբերում է NewsAM-ը։ Նա չի կարողացել ասել, սակագինը կփոխվի, թե ոչ, 7-10 օրվա ընթացքում պարզ կլինի, ասել է Բաղրամյանը։ Հիշեցնենք, որ Veolia ջրընկերությունը օգոստոսին հայտ է ներկայացրել, որ ջրի սակագինը 200-ից կդառնա 209 դրամ բոլոր սպառողների համար։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովն ուսումնասիրություն է անցկացրել և պատրաստել որոշման նախագիծ, ըստ որի սոցիալապես անապահով խավի համար սակագինը կմնա նույնը 180 դրամ, իսկ սովորական սպառողների համար այն կկազմի 200 դրամ, այն 200 դրամից կդառնա 208.5. Այսօր հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովն ընդունել է այդ որոշումը, իսկ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունն էլ հայտարարել է, որ այսօրվա գործող և սահմանվելիք սակագների տարբերությունը կառավարությունը սուբսիդավորելու է, այսինքն սպառողի համար սակագնի որևէ փոփոխություն չի լինի, սուբսիդավորումը 1 տարվա համար է։ Այժմ առաջիկայում սպասվող եղանակի մասին. Դեկտեմբերի 2-ին 3-ի գիշերը 4-ից 5-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, դեկտեմբերի 3-ից 3-ը սպասվում են տեղումներ, լեռնային շրջաններում ձյուն կգա, կդիտվի նաև մառախուղ։ Վանաձորում այս գիշեր 0 կլինի, ցերեկը +5 է կանխատեսվում, Ալավերդիում գիշերը 0, ցերեկը +4 կլինի։ Սարահարթում գիշերը 0, ցերեկն էլ +3 կդիտվի։ Դսեղում ուրբաթ գիշերը -1 է սպասվում, ցերեկը +3 կգրանցվի։ Օձունում ևս գիշերը -1 է սպասվում, ցերեկը սնդիկիսյունը կհասնի 3 աստիճան տաքության։ Մեր հաղորդումն ավարտվեց, շնորհակալություն ուշադրության համար, խաղաղություն և ամենայն բարիք։